Ոնց է հիմա, որ կառուցում ենք, տարբերություն կա, շինարարությունն է, աշխատանքը, աշխուժությունն է, կա գյուղում թե չկա։ Տարբերությունը շատ է։ 2 դոլարով հող չէին կարում ծախեին։ Հետը մենակ արդեն մեր համար գյուղացու համար պլյուս է։ 10 անգամ էլ է թանկանալ, 20 անգամ էլ պետք է պատրաստ լինեք, բոլորդ էլ, ով գնացել է դուրս, թող հետ վերադառնա։ Մեծ աշխատատեղեր է բացվելու, որ պարզ է հենց ստեղից մարդիկ պետք է գան։ Աշխատանքը սաղ ձեր տրամադրության տակ է։ Ամբողջ աշխարհը գիտի։ Հայ ժողովուրդը կառուցող է, ստեղծող է, քարից հաց քամող է, ամենալավ արհեստավորը, գիտնականը, արվեստագետը, ամենալավը հայերն են։ Եկող տարի բացեցինք, այս ճանապարհն էլ տեղ դադար չի լինելու։ Այսօր հազարավոր զանգեր կան, որ ուզում են գանք աշխարհի տարբեր ծայրերից, Ամերիկայից, Իտալիայից, Ֆրանսիայից, ցանկացած տեղից։ Երբ է բացվելու, երբ են գալու։ Եվ ճանաչված աստղեր են ուզում գան, որ հենց ստե նկարահանեն։ Այնպես որ հնարավորությունը տրված է, ժպիտը դեմքների, դուխները տեղը, այդքան դիմացել եք, հիմա կազմակերպեք, ամեն ինչ լավ է լինել։